Ինչպիսին կլինի 2025 թվականը ամեն մեկի համար։ 2024 թվականը մարդկանց բերեց կյանքի դրական եւ բացասական դրվագներ, կապված նախկին 8 տարիների ապրած կյանքի հետ։ Նրանք, ովքեր չհասկացան եւ չուղեցին նախկին սխալները, կշարունակեն իրենց կյանք քաշել դրվագներ, միջև հասկանան եւ ուղեն սխալները։ Նրանք, ովքեր 2024 թվականին ուղեցին իրենց նախկին 8 տարիներին գործած սխալները, նոր կյանքի փորձ ձեռք բերեցին, արդեն մաքրված կմտնեն 2025 թվական, եւ շատ կարեւոր է նոր սխալներ չանել։ Ամեն տարին ունի իր որակները, իր էներգետիկան, իր նշանակությունը, եւ ամեն մարդ ամեն տարում ունի իր անելիքը, կախված իր ծննդյան թվից։ Հիմա կխոսեմ այն մասին, թե ինչ էներգետիկա եւ ինչ նշանակություն կունենա 2025 թվականը ամեն մարդու համար։ Դուք հնարավորություն կունենաք հասնելու մեծ արդյունքների, միացնելով ձեր եւ 2025 թվականի էներգիաները։ Եթե ուզում եք 2025 թվականին ունենալ դրական զարգացումներ, պետք է լինել դրական ալիքների մեջ։ Դա նշանակում է, որ ոչ մի բանից չվախենալ, չխաբել եւ չխաբնվել, որովհետեւ սուտը ցածր վիբրացիա է։ Պետք չէ որևէ մեկին ատել, աշխատեք չջղայնանալ, չլինել աղքատության ալիքների մեջ։ Աշխատեք լինել դրական ալիքների մեջ, որպեսզի ձեր կյանք քաշեք երջանկություն, առողջություն, լիություն, հարստություն եւ ուրախություն։ Եվ այսպես ինչպիսին կլինի 2025 թվականը ամեն մեկի համար։ Դուք պետք է կատարեք մի քանի պարզ մաթեմատիկական գործողություններ։ Դուք պետք է վերցնեք ձեր ծննդյան ամսաթիվը, այսինքն ծննդյան օրը եւ ծննդյան ամիսը։ Ծննդյան տարվա տեղը վերցնում ենք 2025 թվականը։ Ձեր ծննդյան թվին եւ ամսաթվին ավելացնում ենք 2025 թվականի թիվը։ Դիտարկենք մի օրինակ։ Օրինակ մատու ծննդյան ամսաթիվը հունիսի 17։ 17/06/2025 թվական։ Մենք բոլոր թվերը գումարում ենք իրար եւ ստանում ենք 23 թիվը։ Մեր հաշվարկի արդյունքում մենք պետք է ունենանք 1-ից 9 ներառյալ թիվը։ Եթե ստանում ենք երկնիշ թիվ, ապա լրացուցիչ գումարում ենք թվանշանները միասին։ Օրինակ այս օրինակում մենք ստացանք 23, մենք երկուսին պետք է գումարենք 3, ստանում ենք 5։ Այսպիսով մենք որոշեցինք այս տարվա թիվը եւ դիտարկենք, թե ինչ էներգիա է ազդելու ձեր վրա 2025 թվականին կապված ձեր ծննդյան թվից։ Եթե հաշվարկների արդյունքում ստացաք 1 թիվը, ապա 2025 թվականը կլինի արևի տարի։ Սա հիանալի սկիզբ է, նոր 9-ամյա ցիկլի սկիզբ է, քանի որ ըստ վեդական թվաբանության ցիկլը 9 տարի է։ Այսինքն մենք ավարտում ենք մեր 9-ամյա ցիկլը եւ այժմ սկսում ենք նորը։ Սա հիանալի ժամանակ է, որը մեծ քանակությամբ էներգիա է տալիս ձեզ սկսելու ձեր նոր կյանքի ուղին, ձեր նոր կյանքի ծրագրերը կյանքի կոչելու համար։ Այս տարի ձեր հիմնական խնդիրն է ինքնահաստատվել, զարգանալ, զարգացնել ինքներդ ձեզ, ձեր ներուժը, ձեր հետաքրությունները եւ ձեր հմտությունները։ Այս տարին շատ բարենպաստ է կարիերայի զարգացման, սովորելու, շրջապատին մարտահրավերներ նետելու եւ ձեր նոր ու պայծառ ցիկլը դրական սկսելու համար։ Այս տարի դուք պետք է որոշեք եւ իմանաք, թե ինչ պետք է անեք։ Կարևոր է հասկանալ, որ այս տարի աշխարհը ձեզ էներգիա կտա ավելցուկով, որպեսզի կարողանաք պլանավորել ձեր ապագան։ Ձեզ համար կարող է դժվար լինել 9 տարվա համար ինչ-որ բան պլանավորելը, բայց գոնե հիմնական նպատակները, որոնք դուք ունեք, փորձեք պլանավորել ապագայի համար։ Լավ կլինի գրի առնեք, թե ինչ եք ուզում հասնել 9 տարվա ընթացքում, ինչ արդյունք եք ուզում ստանալ եւ ոնց եք ուզում իրագործել նպատակները։ Այս տարի դուք անպայման պետք է զարգացնեք ինքներդ ձեզ, զարգացնեք ձեր անհատականությունը,
ձգտեք ձեր սեփական անձնական նվաճումներին։ Այլ մարդկանց շահերի եւ ծրագրերի մեջ լուծվել պարզապես չի կարելի, բայց չպետք է մոռանաք այլ մարդկանց շահերի մասին։ Արևի տարին միշտ թռիչքի տարի է, ընդլայնման տարի, եւ կարեւոր է նման տարվա ընթացքում ձեր գործերի պատասխանատվությունը վերցնեք ձեր վրա։ Եթե այդպիսի տարվա ընթացքում ձեզ հնարավորությունն է ընձեռնվում ղեկավարել որևէ կազմակերպություն, զբաղեցնել ղեկավար պաշտոն, հիմնել ձեր սեփական բիզնեսը կամ դառնալ ընտանիքի ղեկավար, ոչ մի դեպքում չպետք է հրաժարվել նման հնարավորությունից։ Այս տարի դուք անպայման պետք է կատարեք առաջին քայլը ձեր նպատակին հասնելու ճանապարհին։ Օրինակ, եթե դուք նախատեսում եք ձեռք բերել անշարժ գույք, բայց այս պահին դուք չունեք նման նյութական հնարավորություն, ապա առնվազն կատարեք առաջին քայլը, մի կողմ դրեք այս գնման համար ինչ որ նույնիսկ աննշան գումար։ Այսպիսով դուք աշխարհին ցույց եք տալիս ձեր մտադրությունը, ձեր երազանքի հասնելու մտադրությունը։ Կամ եթե նախատեսում եք բացել ձեր սեփական բիզնեսը, բայց դեռ չունեք հստակ ծրագիր, չունեք այն ֆիզիկական մակարդակում իրականացնելու համար, բայց ունեք երազանք, ունեք նպատակ, գոնե մի փոքր քայլ կատարեք այդ ուղղությամբ, գոնե մտածեք ձեր բիզնես պլանի մասին, գոնե նշումներ արեք այս թեմայի վերաբերյալ։ Ընդհանուր առմամբ սա շատ դրական տարի է, սա մեկնարկի տարի է, ընդլայնման տարի է, թռիչքի տարի է։ Եթե երազում եք, եթե այս տարի ինչ որ նպատակներ, մտադրություններ ունեք, ապա այս տարին ձեզ կտրամադրի հնարավորություններ, որոնք ձեզ կհետաքրեն, իսկ դուք պետք է գործեք ցանկությամբ, խանդավառությամբ եւ լավատեսությամբ։ Եթե հաշվարկի արդյունքում ստացաք 2 թիվը, ապա 2025 թվականը ձեր համար կլինի լուսնի տարի։ Լուսինը հույզերի, մայրության խորհրդանիշ է, հարմարվողականության խորհրդանիշ, այնպես որ կարելի ասել, որ այս տարի ձեր համար կլինի հուզական եւ շատ կարեւոր։ Դուք նրբանկատորեն կզգաք այն գործընթացները, որոնք տեղի կունենան ձեր շուրջը։ Այս տարվա ընթացքում կարող են շատ կասկածներ լինել, քանի որ երկուսը խորհրդանշում է երկակիություն։ Կարող է անհրաժեշտություն լինել ընտելանալ ինչ-որ նոր բանի, նոր մարդկանց, նոր միջավայրի, կյանքի նոր հանգամանքների։ Նման տարվա ընթացքում մեծ նշանակություն ունեն մեր կյանքում կանանց հետ հարաբերությունները, մեր մոր, քրոջ, դստեր, կնոջ հետ։ Լուսինը խորհրդանշում է նաև մայրությունը, հետևաբար նման տարվա ընթացքում կարող է արդիական լինել հղիությունը, երեխայի ծննդյան թեման, կամ դրանք կարող են լինել երեխայի ծնվելուց հետո առաջին տարիները, երբ մենք հատկապես շատ էներգիա ենք ներդնում նրանց մեջ եւ նրան դաստիարակության եւ խնամքի գործընթացին։ Բացի այդ, նման տարվա ընթացքում դուք կարող եք մտնել կանանց կոլեկտիվ, բայց այստեղ ամեն ինչ չէ, որ կարող է ընթանալ սահուն։ Պետք է պատրաստ լինել կանանց կոլեկտիվի նրբություններին։ Տղամարդկանց համար այս տարին կարող է նշանակել հանդիպում իր սիրելիի հետ, կամ եթե տղամարդը արդեն ամուսնացած է, հարաբերությունների մեջ է, ապա այս տարի իր կնոջ հետ հարաբերությունների ոլորտն շատ կարևոր կլինի նրա համար։ Տղամարդու համար այս տարին նաև կարող է նշանակել երեխայի ծնունդ։ 2025 թվականի ընթացքում դուք կարող եք ստանալ նախորդ տարվա արածի արդյունքները։ Դա կարող է լինել ինչ-որ աշխատանքի ավարտ, այսինքն արդյունքի ձեռքբերում։ Խորհրդանշանակորեն դա ծնունդ է։ Այն, ինչ դուք ժամանակին ցանել եք, դուրս կգա մակերես։ Նաև այս տարվա ընթացքում ձեր կյանքում կարող են մեծ նշանակություն ունենալ հարաբերությունները ձեր շրջապատի մարդկանց հետ։ Դուք կարող եք շփվել նրանց հետ, հոգևոր կապ հաստատել, խորհրդակցել շատ հարցերում։ Այլ մարդկանց հետ այդպիսի անկեղծ հոգևոր հաղորդակցության գործընթացում դուք կարող եք զգալ, թե որտեղ է գտնվում ձեզ հետաքրող ճշմարտությունը։ Լուսինը նաև խորհրդանշում է էվոլյուցիայի գործընթացը,
վերածննդի գործընթացը, որոշակի դարպասների միջով անցնելու գործընթացը, որպեսզի դուք գաք դեպի աշխարհ ձեր ենթագիտակցության խորքից։ Շատ կարևոր է նաև լուսնի տարվա ընթացքում վերահսկել ձեր մտքերը, որ դրանք դրական եւ լավատես են, քանի որ ձեր մտքի ուժը 2025 թվականին կլինեն ավելի արագ, քան մյուս տարիների ընթացքում, իրավիճակների մակարդակ ձևավորելու համար։ Ինչքան ավելի դրական, լավատես կլինեն ձեր մտքերը, համապատասխանաբար կլինեն իրադարձություններ, որոնք տեղի կունենան ձեր շուրջը։ Հետևաբար, փորձեք վերահսկել ձեր հուզական վիճակները եւ խուսափեք բացասական մտքերից։ Լուսնի ողջ տարվա ընթացքում բարենպաստ է գործընկերության մթնոլորտ ստեղծելը։ Ստեղծել գործընկերային հարաբերություններ, ինչպես անձնական, այնպես էլ ընկերական եւ գործարար բնույթի։ Եթե հաշվարկի արդյունքում ստանում եք 3, ապա 2025 թվականը ձեր համար շատ ուրախ եւ հաջող տարի կլինի։ Սա Յուպիտերի տարի է, ընդլայնման տարի է, նոր հնարավորությունների տարի է։ Հնարավորություններ ինչպես ուսման, այնպես էլ աշխատանքի, կարիերայի մեջ։ Ձեր ընտանիքի ընդլայնման կամ անշարժ գույքի ձեռքբերման տարի։ Կարող են լինել ինչպես անձնական, այնպես էլ գործնական համագործակցության շփումներ։ Այստեղ ամեն ինչ հաճելի կլինի ձեր համար, անվտանգ զարգանալու համար։ Նման տարվա ընթացքում ձեր ընտանիքի հարազատները կարող են օգնել ձեր զարգացմանը։ Այս տարվա ընթացքում շատ բարենպաստ է նաև օտար լեզու սովորելը, ճանապարհորդելը, նոր հորիզոններ հայտնաբերելը։ Սա կարող է լինել դատարանում հաղթանակի տարի։ Եթե դուք դատական գործ եք վարում, ապա տիեզերքը ձեր կողքին կլինի, եթե ձեր գործը ճիշտ է։ Նաև ընդլայնման գործընթացը կանդրադառնա ձեր ընտանիքի վրա։ Դա կարող է լինել տեղափոխություն ավելի մեծ բնակարան կամ տուն։ Դա կարող է լինել տեղափոխություն ավելի հեղինակավոր տարածք կամ քաղաք։ Ձեր ընտանիքը կավելանա ամուսնանալով, երեխա ունենալով, կամ ձեր չափահաս երեխայի ամուսնանալով կունենաք ընտանիքի նոր անդամ։ Այս տարին կարող է ձեզ բոլորին նոր հնարավորություններ բերել, որոնց մասին դեռ չգիտեք, որոնց մասին չեք կռահում։ Դրանք բարենպաստ հնարավորություններ կլինեն, այնպես որ փորձեք բաց չթողնել այն երջանիկ հնարավորությունները, որոնք տիեզերքը անպայման կտրամադրի ձեզ։ Բացի այդ, այս տարին ձեզ հնարավորություններ կբերի աշխատանքի, կարիերայի մեջ, դուք ավելի բարձր պաշտոն կզբաղեցնեք։ Ձեր դիրքը աշխատանքում, կարիերայում կամ ձեր սեփական բիզնեսում ամրապնդելու համար շատ կարևոր է, որ դուք անընդհատ աշխատեք օրեցօր ինքնակատարելագործման վրա, որպեսզի բարելավեք ձեր հմտությունը այն բիզնեսում, որով զբաղվում եք։ Այս տարին կարող է ձեզ սովորեցնելու հնարավորություն բերել, սովորելու բոլորովին նոր բան կամ պարզապես ձեր որակավորումը բարձրացնելու համար։ Քանի որ 2025 թվականի թվերի գումարը տալիս է 9, ապա դուք հնարավորություն կունենաք զբաղվել ձեր զարգացմամբ, էզոտերիկայով, այսինքն հոգևոր աճով։ Ընդհանուր առմամբ սա հաջողակ տարի է, որը ձեզ կբերի շատ տարբեր երջանիկ հնարավորություններ, եւ շատ կարեւոր է, որ դուք դրան պատրաստ լինեք։ Եթե հաշվարկների արդյունքում ստացաք 4 թիվը, ապա 2025 թվականը ձեր համար կլինի այն տարին, որը ձեզ կբերի այն, ինչի մասին երազել եք։ Այս տարին կօգնի ձեզ իրականացնել ձեր ցանկությունները, հատկապես այն ցանկությունները, որոնք վաղուց եք կրում ձեր մեջ։ Եվ եթե դուք ինչ-որ բան արել եք ձեր նպատակներին հասնելու համար, ապա հենց 2025 թվականը ձեզ կբերի ձեր ցանկությունների իրականացմանը։ Ձեր կյանքը կարող է կտրուկ փոխվել եւ փոխվել դեպի բարենպաստ կողմ։ Այս տարին շատ բարենպաստ է նյութական ոլորտում, ֆինանսների, խոշոր գնումների, ներդրումների համար։ Այստեղ դուք կունենաք հնարավորություններ եւ երջանիկ պահեր։
Այս տարվա ընթացքում դուք կարողանաք գործնական մակարդակում օգտագործել այն, ինչ մշակվել է ձեր կողմից։ Հենց այս տարի դուք կարողանաք օգտագործել այն ամենը, ինչ բարենպաստ է, ինչ դուք կուտակել եք։ Այսինքն դուք կարողանաք ստանալ անցյալում ձեր լավ գործողությունների արդյունքները։ Նման տարվա վտանգը այն է, որ դուք կարող եք այնքան տարբեր ցանկություններ ունենալ, որ այս տարի կարող եք կարծես գերակատարել ձեր բարենպաստ կարման, եւ համապատասխանաբար անհրաժեշտ կլինի այն նորից մշակել։ Վտանգ կա նաև ձեր բարենպաստ կարման օգտագործել այն բաների վրա, որոնք այնքան էլ կարևոր չեն, ինչ որ զվարճանքների, խաղերի, հաճույքների, ակնթարթային ինչ որ բաների վրա։ Իհարկե կյանքում պետք է լինեն հաճույքներ, բայց պետք չէ ձեր ուշադրությունը ուղղել միայն դրան, քանի որ հենց այս տարի կարող եք շատ ու շատ բաների հասնել։ Շատ հաճախ 4-ի տարվա ընթացքում լինում է, որ մարդիկ զգում են հիասթափության զգացում, քանի որ նրանք շատ ցանկություններ ունեն, բայց այս տարի ոչ բոլորն են հասցնում իրականացնել։ Հենց այս չիրականացված ցանկություններն են, որ կարող են հիասթափության զգացում առաջացնել։ Իհարկե դուք պետք է կենտրոնանաք այն բաների վրա, թե ինչ է ձեզ տալիս այս տարին, ինչ է բերում ձեզ եւ շնորհակալություն հայտնեք տիեզերքին դրա համար։ Քանի որ այս տարին ձեզ համար հատուկ կարմայի տարի է, պետք է տեղի ունենան այնպիսի իրադարձություններ, որոնք ճակատագրական են։ Ճակատագրական դա չի նշանակում բացասական։ Բայց ինչ էլ որ տեղի ունենա նման տարվա ընթացքում, ընդունեք դա որպես տրվար։ Իմացեք, որ եթե ինչ որ բան պատահել է, դա նշանակում է, որ դա ձեր համար բարենպաստ է։ Այս կերպ դուք կարող եք ազատվել այն ամենից, ինչի իրականացումը ձեզ պետք չէ։ Այս տարին հատկապես վառ կդրսևորվի նրանց կյանքում, ովքեր այս տարվա ընթացքում կդառնան 42-49 տարեկան։ Կարևոր նախազգուշացում, որին պետք է հետևել 4-ի Ռահուի տարվա ընթացքում, այն է, որ դուք չպետք է ներգրավեք կասկածելի ֆինանսական մեքենայությունների մեջ եւ չպետք է նախապես ինչ որ մեկին գումար տաք։ Օրինակ, եթե դուք ինչ որ գործարք եք կնքում եւ ձեզ պետք է ինչ որ ծառայություն մատուցեն, ապա վճարեք այդ ծառայության համար, երբ այն ուղղակիորեն կկատարվի։ Եթե հաշվարկների արդյունքում տանում եք 5 թիվը, ապա 2025 թվականը ձեր համար կլինի Մերկուրիի տարի։ Մերկուրին խորհրդանշում է հաղորդակցությունը, շփումները, տեղեկատվությունը։ Համապատասխանաբար այս տարին ձեր համար կլցվի շփումներով, զանգերով, բանակցություններով, հանդիպումներով։ Նոր տեղեկատվությունը շատ լավ կտեղավորվի եւ այն օգտակար կլինի ձեր համար։ Բարենպաստ է ուսուցումը, ուսուցում որպես գիտելիքների ամբողջական համակարգ կամ գործնական հմտությունների ուսուցում, օրինակ ցանկացած համակարգչային ծրագրերի եւ տեխնոլոգիաների օգտագործման ուսուցում, օտար լեզվի ուսուցում, շատ օգտակար կլինի էզոտերիկայի ուսուցումը։ Ցանկացած գիտելիք, որը դուք կստանաք, շատ օգտակար կլինի ձեր համար։ Նաեւ այս տարվա ընթացքում բարենպաստ կզարգանան այն հարցերը, որոնք կապված են սեփական բիզնեսի հետ։ Սրանք հարցեր են, որոնք կապված են առևտրի, վաճառքի, այլ մարդկանց հետ համագործակցության, տարբեր տեսակի գործարարների եւ համաձայնագրերի կնքման հետ։ Դուք կարող եք զբաղվել ձեզ համար կարևոր փաստաթղթեր ստորագրելու հարցերով։ Սա գրանցման կամ վերագրանցման գործընթաց է։ Ընդհանուր առմամբ սա շատ հեշտ եւ դինամիկ տարի է, որը ձեզ նոր հնարավորություններ կտա։ Բայց դրանց արդյունքները կարող եք ամբողջությամբ ստանալ հաջորդ տարվա ընթացքում։ Բացի այդ, այս տարի կարող են լինել բազմաթիվ ծանոթություններ, այդ թվում ռոմանտիկ բնույթի։ Այստեղ վտանգավոր է անմտություն գործերով, անմտություն բառերով։ Այնուամենայնիվ, դա կլինի զվարճալի, հեշտ եւ ուրախ տարի։ Այս տարի նույնպես շատ լավ է ուղևորությունների եւ մարդկանց հետ կապեր հաստատելու համար։
մարդկանց, որոնք ձեզ համար շատ օգտակար կլինեն։ Դուք կարող եք ունենալ շատ նոր մտքեր, շատ նոր գաղափարներ, քանի որ Մերկուրին աստվածների սուր հանդակն է։ Այն մեծ տեղեկատվություն է բերում։ Ձեզ կարող են դիմել այլ մարդիկ խորհրդատվության համար, եւ դուք նրանցից կստանաք տեղեկատվություն, որը անհրաժեշտ է այլ մարդկանց։ Դուք կստանաք տեղեկատվությունը այստեղից եւ կլինեք այլ մարդկանց տեղեկատվության հիմնական ուղեցույցը։ Եթե հաշվարկների արդյունքում ստացաք 6 թիվը, ապա 2025 թվականը ձեր համար կանցնի Վեներա մոլորակի հովանու ներքո։ Սա շատ հաջողակ տարի է։ Սա մի տարի է, որը մի կողմից կտա ձեզ նախորդ տարվա արածների արդյունքները, իսկ մյուս կողմից այս տարի դուք կունենաք սիրո եւ գեղեցկության կարիք։ Դուք կցանկանաք շքեղություն, դուք կցանկանաք ֆինանսներ։ Նաև այս տարին շատ բարենպաստ է հարաբերությունների ոլորտի, ծանոթության, ամուսնության, երեխաների ծննդյան համար։ Այս տարին ձեզ հաջողություն կբերի նաև ֆինանսական հարցերում։ Դա կարող է լինել ձեր ֆինանսական վիճակի բարելավումը, նոր աշխատանք, շահույթ։ Այս տարին նաև կբերի ձեզ ստեղծագործական գաղափարների իրականացում։ Նրանք կարող են դուրս գալ մակերես, եւ դուք կարող եք ակտիվորեն սկսել անել այն, ինչ ձեզ հետաքրում է, աշխատանք, որը ձեզ հաճույք կբերի։ Բացի այդ, նման տարվա ընթացքում դուք կարող եք շատ ժամանակ հատկացնել գեղեցկության ոլորտում եւ կցանկանաք փոխել ձեր ոճը, սանրվածքը, կցանկանաք դուր գալ ձեր շրջապատի մարդկանց եւ ինչ-որ բան բարելավել ձեր արտաքինի մեջ։ Այս տարի նաև բարենպաստ է սովորել մի բան, որը իրականացվում է գործնական մակարդակում։ Հատկապես, եթե դա կապված է գեղեցկության հետ, եթե դա ինչ-որ կանացի մասնագիտությունն է, եթե դա կապված է դիզայնի հետ, այսինքն այն ամենը, ինչ կապված է գեղեցկության եւ հաճույքի հետ։ Նաև այս տարին ձեզ կբերի ֆինանսական նոր հոսք, ֆինանսական նոր հնարավորություններ։ Այն գումարները, որոնք կգան ձեզ այս տարվա ընթացքում, նրանք չեն գնա անհայտ ուղղությամբ եւ չեն հոսի ձեր մատների արանքից։ Այսինքն դուք խելամիտ, մտածված եւ ռացիոնալ կօգտագործեք այն գումարները, որոնք կգան ձեզ։ Եվ այս փողի շնորհիվ դուք կարող եք որոշակի գումար խնայել ձեզ հետաքրող գնումը կատարելու համար։ Բացի այդ, նման տարվա ընթացքում դուք կզգաք ճանաչում, կզգաք, որ դուր եք գալիս ձեր շրջապատի մարդկանց։ Ձեր ճանաչումը կարող է աճել եւ դուք ուշադրություն կդարձնեք ձեր շրջապատի մարդկանց հայացքին եւ ուշադրությանը։ Ընդհանուր առմամբ, սա հաճույքի տարի է կյանքից, աշխարհից, նյութական իրերից, զգացումներից եւ հարաբերությունների ոլորտից։ Եթե հաշվարկների արդյունքում ստացաք 7 թիվը, ապա դուք կապրեք կետուի տարին։ Ինչ է նշանակում կետուի տարին։ Անձնական մակարդակում դա փոփոխությունների տարի է։ Կարևոր փոփոխությունների եւ բարենպաստ վերափոխումների տարի։ Բայց հիշեք, որ ձեր նպատակները, որոնք դուք ինքներդ եք դնում այս տարվա համար, կիրականացվեն բոլորովին այլ ձևով, այսինքն ամեն ինչ չի ընթանա ըստ պլանի, բայց ամեն ինչ կընթանա բարենպաստ ձևով։ 2025 թվական կմտնեք մի տեսակ, իսկ դուրս կգաք արդեն բոլորովին այլ մարդ։ Որոշակի իրավիճակների ձեր տեսլականը կփոխվի ձեր գնահատականը, ձեր արժեհամակարգը։ Այս տարին նույնպես շատ բարենպաստ է հոգևոր աճի, զարգացման, սեփական հոգևոր ուղին գիտակցելու համար։ Ընդհանուր առմամբ սա անսովոր տարի է, սա մի տարի է, որը չի մոռացվի։ Այս տարին կփոխի ինչպես ձեզ, այնպես էլ ձեր կյանքը եւ ձեր հոգևոր ներաշխարհը։ Այս տարին լի կլինի անսովոր իրադարձություններով, անսովոր իրավիճակներով, բայց այս ամենը կընթանա ձեր օգտին։ Դուք նաև պետք է հասկանաք, որ 2025 թվականին
Շատ բան կախված կլինի նրանից, թե ինչ մակարդակի վրա եք այժմ։ Եթե դուք ապրում եք ներդաշնակ ձեզ շրջապատող աշխարհի հետ, եթե ձեր մտքերն ու մտադրությունները մաքուր են, ապա այս տարին ձեզ շատ ուրախություն եւ երջանկություն կբերի։ Զարգացման շատ հնարավորություններ կտա, որպեսզի շարունակեք ձեր շարժումը դեպի վեր։ Եթե հաշվարկների արդյունքում ստացաք 8 թիվը, ապա առաջիկա տարին ձեր համար կլինի Սատուրնի տարի։ Այս տարին կարևոր եւ շոշափելի արդյունքների տարի է, որոնք գալիս են մեր կյանք կամքի եւ աշխատանքի միջոցով։ Սատուրնը կոչվում է նաեւ կարմայի մոլորակ, պարտականության եւ պատասխանատվության մոլորակ։ Հետևաբար նրանց համար, ովքեր չեն վախենում պատասխանատվությունից, նրանց համար, ովքեր համառորեն գնում են իրենց նպատակին եւ դա անում են համահունչ տիեզերքի օրենքներին, ապա այս տարին կբերի շատ կարևոր եւ վիթխարի արդյունքներ, որոնցով դուք ուրախ կլինեք։ Այսինքն այս տարին կարող է ձեզ հսկայական համբավ եւ հաջողություն բերել։ Բայց միայն մեր աշխատանքի եւ համառության շնորհիվ է, որ հենց Սատուրնն է մեզ տալիս այն կառուցվածքը, որի միջոցով մենք կարող ենք հենակետ ձեռք բերել նոր դիրքերում, որի միջոցով մենք կարող ենք աճել, մի քայլ վեր բարձրանալ եւ հենակետ ձեռք բերել նոր դիրքում։ Սատուրնը մեզ հնարավորություն է տալիս, վեր բարձրանալու հնարավորություն, մեր սեփական ջանքերով եւ մեր ըմբռնումով, որ միայն մենք ենք պատասխանատու այն ամենի համար, ինչ տեղի է ունենում մեզ հետ։ Այս տարին կարող է նաև բերել ամուսնություն, բայց որպեսզի այս ամուսնությունը հաջող լինի, անհրաժեշտ է, որ երկու զուգընկերները հասկանան, որ ամուսնությունը փոխադարձ պատասխանատվություն է, որ դա ոչ միայն հաճույք է միասին ապրելուց, այլև որոշակի պատասխանատվություն է միմյանց նկատմամբ։ Սատուրնի տարին չի բերում հաջողություն, արդյունք նրանց, ովքեր վախենում են աշխատել, նրանց, ովքեր ծույլ են, նրանց, ովքեր հանձնվում են ամենափոքր դժվարություններին եւ խոչընդոտներին։ Սատուրնի տարին կարող է ուժի ստուգում բերել։ Դա կարող է լինել ինչ-որ խոչընդոտ, որտեղ Սատուրնը կստուգի ձեզ անկախ նրանից, թե դուք պատրաստ եք հանձնվել, թե պատրաստ եք քրտնաջան աշխատել այս խոչընդոտը հաղթահարելու համար։ Սատուրնի տարվա ընթացքում կարող են հայտնվել այնպիսի իրավիճակներ, որոնց ժամանակին անտեսել եք, ժամանակին անլուրջ եք վերաբերվել, եւ հենց այս տարի այդ իրավիճակները կարող են իրենց մասին հիշեցնել, եւ դուք ստիպված կլինեք լուծել այդ հարցերը։ Այս տարվա ընթացքում հաջողության հասնելու համար շատ կարևոր է ունենալ որոշակի հասկանալի եւ շոշափելի նպատակներ։ Կարևոր է, որ դուք ունենաք որոշակի ծրագիր, սեփական զարգացման ծրագիր, ձեր նպատակներին հասնելու ծրագիր։ Այդ դեպքում այս տարին կօգնի ձեզ իսկապես ստանալ այնպիսի արդյունքներ, որոնցով ուրախ կլինեք տարիներ շարունակ։ Այս տարին շատ մեծ քանակությամբ աշխատանք է տալիս, եւ սկզբից մեզ կարող է թվալ, որ կանգնած ենք, առաջընթաց չկա, բայց որքան ավելի շատ եք աշխատում, ինչքան ավելի շատ ջանք եք գործադրում, այնքան ավելի շատ արդյունքներ կլինեն։ Բացի այդ, Սատուրնը անձնավորում է տարեց մարդկանց, այնպես որ եթե դուք ունեք տարեց հարազատներ, ապա այս տարվա ընթացքում նրանք կպահանջեն ձեր ուշադրությունը եւ ձեր խնամքը։ Բարենպաստ է նաեւ նման տարվա ընթացքում Սատուրնի տարում որոշակի ներդրումներ կատարել սեփական ապագայի համար, ներդրումներ կատարել սեփական զարգացման մեջ, ուսման մեջ, սեփական բիզնեսում, ներդրումներ կատարել անշարժ գույքում։ Նաև նման տարվա ընթացքում չպետք է հեշտ ուղիներ փնտրել եւ գնալ հոսքի հետ։ Պետք չէ նաև փորձել ձեր շուրջը տեղի ունեցող որոշ գործընթացների պատասխանատվությունը փոխանցել մեկ ուրիշի վրա։ Եվ իհարկե Սատուրնը ներկայացնում է իմաստություն, ուստի այս տարին կսովորեցնի ձեզ իմաստուն լինել, ուզեք թե չուզեք։
Դա կարող է լինել կյանքի բոլոր գործընթացների շնորհիվ կամ գուցե կյանքի դրվագներով։ Եվ կարևոր է իմանալ, որ 8 թիվը ամենափողբերող թիվն է։ Եթե հաշվարկի արդյունքում ստացաք 9 թիվը, ապա 2025 թվականը ձեզ համար կլինի Մարսի տարի, 9-ամյա ցիկլի ավարտի տարի, նախորդ 8 տարիներից արդյունքներ ստանալու տարի։ Մարսը մարտիկ է, Մարսը հաղթող է, ուստի այս տարվա ընթացքում պետք է ինչ-որ բանում հաղթել, հասնել արդյունքի։ Ի վերջո, հաջորդ տարին ձեր համար կլինի արևի տարի, նոր 9-ամյա ցիկլի մեկնարկի տարի։ Հետևաբար այս տարին դուք պետք է արդյունքի հասնեք բոլոր այն հարցերում և գործընթացներում, որոնցով արդեն զբաղվում եք։ Մարսը խորհրդանշում է էներգիա, ագրեսիա, կիրք։ Հետևաբար այս տարի դուք պետք է ակտիվ լինեք, նույնիսկ կարող եք ագրեսիվ լինել և չվախենալ դրսևորվել, չվախենալ խոսք ասել և հայտարարել ձեր իրավունքի մասին։ Այս տարի չի կարելի ձեռքերը ծալած նստել, պետք է գործել, չէ որ էներգիան շատ է լինելու։ Եվ պասիվության ցանկացած ժամանակահատված կհանգեցնի Մարսի էներգիայի դեֆորմացմանը, և էներգիան կարող է գնալ ձեր դեմ, այսինքն ձեր շուրջը կարող են տեղի ունենալ բախումներ, վեճեր, լարված պահեր։ Եթե դա տեղի կունենա, իմացեք, որ դուք պարզապես ինքներդ չեք օգտագործել Մարսի ուժը, էներգիան, պոտենցիալը։ Մարսը խորհրդանշում է նաև տղամարդկանց, այնպես որ տղամարդկանց հետ հարաբերությունները այս տարի կարող են գալ առաջին պլան։ Հարաբերություններ հոր, գործընկերների, ամուսնու հետ, բիզնես գործունեության մեջ։ Այս բոլոր հարաբերությունները ձեզ համար կարևոր կլինեն, բայց ամենակարևորը պետք է հասկանալ, որ այս տարին դուք պետք է հասնեք որոշակի արդյունքների, ավարտեք ձեր սկսածը, վերջակետ դնել ինչ-որ հարցերում, ավարտեք վերափոխման գործընթացը ձեր անձի մեջ։ Դուք պետք է հասկանաք, թե ինչ է տեղի ունենում ձեր կյանքում։ Բացի այդ, եթե ձեր ծրագրերը ներառում են որոշ վիրաբուժական վիրահատություններ, ապա այս տարին շատ հարմար է վիրահատությունը կատարելու և այս հարցում վերջակետ դնելու համար, այսինքն ազատվել այն խնդրից, որը կար։ Այս տարի հարաբերություններում, որտեղ արդեն առաջընթաց չկա, հանգամանքները կարող են այնպես զարգանալ, որ ձեզ ստիպեն վերջակետ դնել։ Ամեն ինչ, որ կկատարվի այս տարի, կմաքրի ձեր ճանապարհը դեպի նոր ձեռքբերումների համար։ Ընդհանուր առմամբ սա հաջողության և նվաճումների տարի է, քանի որ ձեր ձեռքերում կլինի Մարսի ուժը, իսկ Մարսը հաղթող է։ Բայց կլինի նաև այն զգացողությունը, որ ձեր շուրջը ամեն ինչ թեժացել է։ Բայց դրանք ձեր սեփական գաղափարներն են, ձեր սեփական կրքերն են։ Մարսը կրակի էներգիա է և ամեն ինչ տաքացնում է, որպեսզի վերջապես դուրս գա մակերես և դուք կարողանաք ավարտել սկսած գործընթացները, հասնելով որոշակի արդյունքների։ Այս տարին ձեր համար շատ արդյունավետ կլինի։ Նրանց համար, ովքեր զարգացման մեջ վեր չեն շարժվում, այլ կանգնած են տեղում կամ բառացիորեն գլորվում են ներքև, այս տարին կարող է մեծ խնդիրներ առաջացնել, բայց հենց այս խնդիրների շնորհիվ է, որ մարդը հնարավորություն կունենա կանգ առնել և սկսել զարգացման իր ճանապարհը։